Стегер, чи гараж м'яти? А, гараж не, стегер і тільки. Սար գարաժները ավտուներ։ Շատ լավ գարաժները չկա։ Քանդեց այդ գարաժները եւ մեզ համար սարքեց սենց խաղալու տեղ։ Մենք էլ չեն գնում հեռու տեղեր խաղալու, ստեղ են խաղում։ Հարուր 80 աստիճան փոխվել է մեր բակը։ Ականա տեսնենք, բակերը փոխվել են թե չեն փոխվել, խնդրեմ։ Քան որ մեր ուրախացել ենք, Աստված ձեզ էլ առաջ դա։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ դուք հավանում եք, ամենաառաջինը դուք պետք է գոհ լինեք, ձեր սրտով պետք է լինի։ Իջնում ենք, հանգստանում ենք, գեղեցիկ է, հաճելի է։ 54 տարվա գարաժս հանի, բայց սիրտս չի ցավում, որ գեղեցիկ բան են սարքեր։ Մաքրությունը, կանաչը, գեղեցիկը միշտ էլ հաճելի է։ Իրոք շատ հաճելի է։ Կանաչ, մաքուր, նույնիսկ աչքն է շոյում։ Բայց ես մեր խեղճ եք ինչա լինելու վերջը, Նավինյան։ Ձերը որ շենքն է։ Այ այս շենքն է։ Էս է լինում։ Ահա։ Գիտեք ինչ, այդ լավ լսենն էլ մեծ նշանակություն ունի։ Այդ հարգանքը, մոտեցումը, գիտես ոնց, որպես պաշտոնով չմոտեցած։ Ես մենակ ուրախ եմ։ Արի երազել ենք, որ էսիս բակ ունենանք։ Երևանի բակերը վերադարձվում է ժողովրդին։ Առաջ խաղալու տեղ չունենք, մենակ կարում ենք բախկովոցի խաղենք։ Շատ ընտիր երեխաներ ունենք, լավ սերունդ ունենք։ Այո, վստահաբար ճիշտ եք։ Ուրախանում եմ։ Պետանից ենք, ոստիկանության այդ համատեղ ծառայություն ենք իրականացնում, որպես սահմանափակման ենթակա օբյեկտ։ Հիմա ոստիկանությունը միատիրա ուսումնասիրություններ անի, մենք էլ մեր մասով առանձնահատկություն պետք է կազմենք։ Ինչ եք անում ստեղ հարավես։ Ինչ ցույց գործ են դրել։ Սիրողական երեսուն։ Աղջիկա, չէ՞ երեսուն։ Ո՞ր է ձեր թույլ տվությունը, որ դուք իրավունք ունեք, ու թույլ տվություն ունեք մերսման։ Մոտենա ձեր բոլոր հարցերին կպատասխանի, լավ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների եւ ոստիկանության կենտրոնական քնչական բաժնի ծառայողների հետ համատեղ իրականացնում են միջոցառումներ, կոնկրետ այսօր Պարոնյան Լեո այդ հատվածում սահմանափակման ենթակա օբյեկտների, այսինքն այդ մերսման սրահների մասով միջոցառում ենք իրականացնում։ Մերսման սրահները գործում են առանց համապատասխան թույլ տվության։ Անձը հաստատող փաստաթուղթ, մեկ է ՍՊՄ ներկայացնող փաստաթուղթ, բանոսուն։ Այդ փաստաթղթերը իմ մոտ չէ, բայց ասնակից հիմա բերել եմ։ Հաստատուղթել ապետ, որ հաստատենք։ Թույլտվությունը ապետք ձեր, ուրա ձեր թույլտվությունը մոտեցրեք։ Ոստիկանությունում, քնչական վարչությունում մեր տեղեկություններով հարուցված եք հրեական գործ,
ըստ որի հիմա մենք մեր մասով արձանագրություն կկազմենք, ոստիկանները եւ քնիչները այս պահին աշխատում են։ Հիմա մեր պատասխանատվության տակ եթե մենք ստեղ ենք, ասում եթե մենք ստեղ ենք արդեն, ուրեմն մեր հերոսը անջատել է, դուք եք եկել։ Ես նկարելու սովորություն ունեմ արդեն։ Տեսախցիկից խուսափում եք, չեք խուսափում, որ առանց թույլտվության պետքա չանեք։ Հասկանում եմ, չեք ասում։ Ինչ եք հասկանում։ Քանի անգամ են ձեզ զգուշացրել, որ չի թույլատրվում, այս ինչ գործունեություն, որ իրականացնում եք, սրա համար թույլտվություն է պետք։ Դուք իրավունք ունեք առանց առողջապահության նախարարության կողմից, առանց լիցենզավորված ներսուհու, սիրողական ներսումներ իրականացնել։ Գովազդային ցուցանակները բազմիցս անգամ մենք փոկել ենք, տարել ենք, արձանագրություններ են կազմվել թե գովազդային ցուցանակների մասով, թե ՍԱՊՕՐԻՆ-ի իրենց գործունեության մասով, սակայն այս տնտեսվարողները իրենց ՍԱՊՕՐԻՆ-ի գործունեությունը շարունակում են, քաղաքապետարանը եւ ոստիկանությունը հետեւողական են լինելու, որպիսի նման դեպքերում հայտնաբերվեն, տուգանվեն եւ հնարավորության դեպքում նաեւ փակվեն։ Դուք հանդիսանում եք դեպքի վայրիզանությունը մասնակից, կխնդրեմ ցույց տաք ձեր ընտանում տարածքը։ Այս պահին արձանագրություն են կազմում, ոստիկաններն ու քնիչներն էլ իրենց համապատասխան գործողություններն են իրականացնում։ Դուգանք է նախատեսում առաջի անգամը 50-ից 100 000 դրամի չափով, երկրորդը 100-ից 200 000 դրամի չափով։ Կոնկրետ այս 3-4 օբյեկտները այսօր կփակվեն, կկնքվեն եւ քնչական վարչությունը հետագայում կանի իր անհրաժեշտ քնչական գործողությունները։ Հիմա ոչ սահմանված տեղում առևտուր եք անում, դուք ունեք խանութը, խանութը հեսա շատ արագից բոլոր կգնա։ Չէ, հիմա էս ինչը որ դրսումա սա արգրավել է։ Երևան քաղաքում կան հատկացած շուկաներ, թվով 26 հատ շուկա կա Երևան քաղաքում։ Տարեք այդ շուկայում առեկա։ Դուք ստեղ առևտուր անելով խախտում եք մնացած այն տնտեսվարողների արդար մրցակցության իրավունքը, որոնք որ կրպակներ են, խանութներ են վարձան։ Երևանի քաղաքապետարանը շարունակում է պայքարել փողոցային առևտուր իրականացնողների դեմ։ Այսօր շրջայց են կատարում ավանդարճական շրջանում։ Ամենամեծ ու ամենախնդրահարույց տարածքը հենց այս հատվածն է։ Բազմիցս զգուշացրել են, որ փողոցային առևտուր արգելված է, կազմվել են մի շարք արձանագրություններ իրավախախտման, սակայն դա այդ մարդկանց չի կանգնեցրել, հակառակ օրեցօր ավելի են աճել, զարգավաճել ու զավթել են փաստացի մայթը, մարդիկ չեն կարացել անգամ մայթով քայլել։ Օրեր առաջ զգուշացրել էին։ Դրվելա հովտեղա, հետո տարել ենք ներս։ Եթե ժողովի ջան չի թույլատրվում, վաղվանից չեք տենա։ Չէ, հիմա այսօր դուք զանգ եք տալու։ Երկու երեք տնտեսվարողների վրա արձանագրություն կազմվեց եւ արգրավեց բավական մեծ քանակ։
Ստուգանելով այդ մարդը հաջորդ օրը նույն տեմպով, նույն ոգով շարունակում է իր առևտուրը։ Պետք է չնախատեսված վայրում առևտուր իրականացնողների ապրանքը արգրավի, որ խնդիրը լուծվի Երևան քաղաքում։ Թվականի ապրիլ ամսին Երևան քաղաքում արտաքին գովազդի եւ արտաքին գովազդի տեղաբաշխման տեղադրման կարգը հաստատելու մասին որոշման մշտող փոփոխություններ ա եղել, որի համաձայն Երևան քաղաքում մեծ տեղեկատու դաշտով վահանակներ տեղաբաշխված լինել չեն կարող, այսինքն պետք է լինեն փոքր ֆորմատի, city ֆորմատի փոքր տեղեկատու դաշտով վահանակներ։ 24 թվականի հունվարից սկսել ենք ապահովմուտաժման աշխատանքները մեր տեղեկատու դաշտով վահանակների, 350 հատի կարգի մոտավոր մեր տեղեկատու դաշտով ապահովմուտաժվել է և տնտեսվարողների կողմից, իրենք իրենց ուժերով են ապահովմուտաժել և համայնքի կողմից։ Դավթաշեն վարչական շրջանում մոտավորապես ապահովմուտաժվել է 300 ոչ չափորիշներին համապատասխանող գովազդ։ Անհնար է, որ ինչ-որ մեկը արտոնյալ լինի և նրանց գովազդները չափամոնտաժվի, բոլորին էլ պետք է ապամոնտաժվի և բերվի չափորոշներին։ Անցած տարվա սեպտեմբերից արագ թափով վերոնշյալ աշխատանքներ իրականացնում ենք, 700 գովազդային վահանակներ արդեն իսկ ապամոնտաժվել է։ Որոշման նպատակը եղել է Երևանի քաղաքի ճարտարապետությունը ընդգծելու, ինչպես նաև քաղաքի շենք շինությունների արտաքին տեսքը պահպանելու համար։ Տարված աշխատանքների արդյունքում տնտեսվարողները եկան մի ընդհանուր հայտարարի, մի ընդհանուր համոզման, որ ճիշտ որոշում է սա։ Սկզբնական շրջանում ընդդիմացողներ եղել են, բոլորի հետ կատարում են բացատրական աշխատանքներ և գրեթե ընդդիմացող չկա։ Դեկտեմբերի 15-ից սկսած առ այսօր մոտ ապամոնտաժվել է մոտ 1000-ից ավել գովազդային միջոցներ, միայն վերջին 3-4 օրվա ընթացքում 70-ից թիվը 70 է, 70 գովազդ ապամոնտաժվել է։ Շարունակական են ամեն օր, ամեն ժամ այս թիվը ավելանում։ Իհարկե, սկզբից կենտրոնական փողոցները, հետո երկրորդական, կամաց-կամաց կարգին երրորդական, բայց բոլորը պետք է ապամոնտաժվեն և բերվեն այն ստանդարտներին, որը որ նախատեսված է։ Շատ կարևոր է առողջ ապրելակերպը, շատ կարևոր դերախաղում։ Կկտրվեն երեխաները այսօր այդ հեռախոսներից, համացանցերից, թող զբաղվեն այս ֆուտբոլով, մանկությունը ավելի հետաքրքիր կանցնի։ Շատ լավ է, որ արդեն բոլոր բակերում կա այս դաշտեր, պետք է էլի պարապենք, որ հայկական ֆուտբոլը զարգանա։ Այստեղ բնակչությունն էլ խիտ է, սոնոզը մոտ է։ Շատ լավ, եկեք ուրեմն կոմպլեքս անենք, արել ենք, թող դառնա ասենց սպորտային ամբողջական կոմպլեքս, երկու գրունտային կորտեր, մի հատ էլ բասկետբոլի ռետինի դաշտ։ Այստեղ անցյալ տարի եղել էինք, բալամն ամբողջ գարաժ, ամբողջ քանդվել ամբողջ գարաժները։ Ու նայում է դեպի ենքով։ Ոչ է դաշտը դնել։ Դա երևի դաշտն է մեկը։ Տարիներ շարունակ մենք Փարտին մի հատ հոսթելու տեղ չունենք։ 145 բնակարան ունի շենքը։ Եվ ունենք 200 անչափանց երեխաներ, 200-ից ավելին տարեց վաստակած թոշակի գնացած մարդիկ, որոնք մի հատ նստարան չունեն։ Ես հատվածը ինչա։
հատված ավտոտնակագույցում ունեցող դեմ դիմացին ապարում։ Սեփականացրած է։ Չէ, չունի, բայց քանի որ էլի շուտով նախագիծը չենք նախատեսել այդի քանդելը, այստեղ մի ուրիշ կար այդի քանդելը։ Նախատեսենք։ Ձեր վարձը սարքել են գոհենք, կանաչապատումը բանը։ Մենակ ջրի հարցը, ասում եմ մի հատ գոնը վինտի միասպի, մենք մեր ուժերով գջրենք, էլ ես սարքը։ Բոլոր տեղերը անկախ ամեն ինչից ոռոգման ցանցը նախագծում լինի։ Հատիկով արած գործ էլ չանում։ Սյո, սյո, սախ սնս գծով գանք, սետքենք հանդած լինի, վիսետքի հարց չլինի, բորոքումը կաշած լինի, ռետինը լինի, ամենի։ Մի հատը մնաց, մի հատը մնաց, պարոն Ավինյան, ուղակի խնդրում եմ, այն կողմը չորացած ծառեր կան, թդած ծառեր կան, այնքան ահավոր է, խաղա։ Հոխեք ընթացքում նախագծերը, եկեք էլ վատ բան կյանքում չարի։ Ստերեք լեգոյից, շարժություն ծրագիր էր գրում, իսկ շարժություն պտտացնում էր, էսրարով ադադաղ առագությունություն։ Փոքրիկ Արտուրի հերթական ռոբոտն է, արդեն 1 տարի է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի նախադպրոցական կրթական աստիճանում ներդրվել է ռոբոտաշինության խմբակի ծրագիրը։ Lego Education ծրագրի փաթեթներն են, որոնցով որ երեխաները հենց հավաքում են համապատասխան կոնստրուկցիան, նաև դրանց պլանշետների միջոցով, այսպես ասած փոքրիկ ծրագրավորման քայլերի միջոցով կառավարում են այդ իրենց պատրաստած ռոբոտը, արդյունքում սա եւ ինժեներական կողմից է երեխաների մոտ ունակարողությունների զարգացում եւ տեղեկատվական տեխնոլոգիաների տեսակետից։ Երևանի քաղաքապետարանը համասարանի հետ համագործակցությամբ առաջիկայում նախատեսում է ծրագիրը ներդնել նաև Երևանի համայնքային մանկապարտեզներում։ 10 մանկապարտեզներում փորձարկելու ենք եւ հետագայում իհարկե կասկած չունենք, որ մեծ պահանջարկ եւ մեծ արդյունավետություն է ունենալու, նաեւ նպատակ ունենք իհարկե ներդնել մյուս բոլոր մանկապարտեզներում։ Երեխաները սիրված լեգոները կընկալեն նորովի, հավաքված տարբեր առարկաները կկարողանան նաև շարժվել, ձայներ արձակել ու լուսավորվել։ Ռոբոտաշինության գաղտնիքները փոքրիկները կսովորեն մանկուց։ Դասերը անցկացվում են շաբաթական 2 անգամ 1 ժամ տևողությամբ, հիմնականում անցկացվում է 2 փուլով։ Առաջի փուլը կառուցողական, երբ որ լեգոներով կառուցում են ու ստանում են ինչ-որ մի պատկեր, կլինի մեքենա, կլինի տուն, կլինի սա եւ այլն, երկրորդ փուլը արդեն ծրագրային փուլն է։ Ծրագիրը կարևոր մի քանի բաղադրիչ ունի, այն առաջնահերթ ուղղված է զարգացնելու երեխաների մտածողությունն ու ավելի հետաքրքիր դարձնելու նախադպրոցական կրթությունը։ Մեր բոլոր ջանքերն ուղղված են նրան, որ ֆիզիկական միջավայրը, կրթական միջավայրը, բարոյահոգեբանական մթնոլորտը լինեն պատշաճ մագարտակի եւ մեր փոքրիկները իրենց առաջին քայլերը որպես քաղաքացիներ, առաջին ծառայությունը ստանալիս արդեն սովորեն լավ պայմանների, ինչու ոչ լինեն ավելի պահանջկոտ եւ ավելի պատրաստված կրթության անվերջանալի գործընթացի հաջորդ փուլերի համար։ Մեզ համար էլ ավելի է պարտավորեցնող դարձնում, որպեսզի այն կրթական ծրագրերը, որոնք որ պոլիտեխնիկական համալսարանում ներդրվում են, դրանք կարողանան ծառայել Երևանի քաղաքի մյուս կրթօջախներին, այդ իսկ պատճառով մենք կրկնակի ոգևորությամբ համագործակցում ենք նաեւ քաղաքապետարանի հետ։ Ռոբոտաշինության խմբակների ծրագիրը Երևանի քաղաքի Կապետարանը մտադիր է ներդնել արդեն առաջիկա ուսումնական տարում։
Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնում վերանորոգման աշխատանքներ են։ Շենքում այսօր գործում են նաև ստեղծագործական կենտրոններ։ Առայժմ շինարարությունը փորձասենյակների, միջանցքների ու սանհանգույցների հատվածում։ Ծավալուն աշխատանքները բաժանվել են երկու փուլի։ Այս պահին ընթանում են առաջին փուլի աշխատանքները, ինչը իր մեջ ներառում է միացյալ սենյակային հարդարման աշխատանքները, սանհանգույցների ընդհանուր փոփոխման աշխատանքները, ջրահեռացման խողովակների փոխարինումը, ամբողջ շենքը ենթարկվել է վերանորոգման։ Շնորհակալ եմ 3500-4000 քառակուսի մետրի մասին խոսքը։ Լուսավորություն ենք անում ակուստիկ ձևերով, մոնտաժային աշխատանքները կատարվել են։ Էլեկտրականություն, սանտեխնիկա, սանտեխնիկան 0-ից մոնտաժ, էլեկտրականությունը 0-ից մոնտաժ ու ներքին հարդարում։ Վերանորոգման հաջորդ առավել ընդգրկում փուլը դահլիճային հատվածի ու բեմի նորոգումն է։ Որոշ հատվածի փայտային կոնստրուկցիաների ապամոնտաժումն արդեն սկսել է։ Դրանք շահագործման այլևս ենթակա չեն։ Նախկինում մենակ օդափոխություն ա եղել, բայց ոչ բարվոք վիճակում ա եղել։ Ներկադրությամբ անցկացնում ենք համ հովացում, համ օդափոխություն, նաև ձմռանը ինքը ապահովել է ջերմությունը։ Ավարտը նախատեսված է 2025 թվականին։ Պիտի մաքսիմալ ջանքեր գործադրենք հաշվառելով, որ ծավալները մեծ են, որպեսզի կարողանանք մեր երևանցիներին նորովի վերադարձնենք մեր Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը։ Նորոգման ծրագրի շրջանակում կվերականգնվեն նաև շենքի արտաքին պատերը։ Շուրջ մեկ դար առաջ հիմնադրված թատրոնը նորոգումից հետո կներկայանա ամբողջությամբ, արդիականացված ու վերազինված։ Ես Վարդան Բագրատունյանն եմ, 97 թվականից աշխատում եմ Հանրապետության հրապարակի շատրվաններում, ամեն օր մենք ենք միացնում տեխնիկան, ստուգում, որպեսզի դրսում շատրվանները ճիշտ աշխատեն։ Շատրվանները առավոտյան ժամը 9-ից միանում են, շոու ծրագիրը սկսում է ամեն օր ժամը 9-ից, միջև ժամը 11-ը տևում է։ Քանի որ մեր մոտ երաշխությունների քանակը սահմանափակ է, աշխատում ենք այնպես ընտրել ամեն օր, որպեսզի գոնե նույն երաշխությունը ամեն օր չկրկնվի։ Յուրաքանչյուր երաշխության հետ շատրվաններն աշխատում են յուրովի, տարբեր գույներով, տարբեր բարձրություններով։ Մեր գործը մեր համար դարել է ապրելակերպ։ Այն ամեն ինչ մենք անում ենք, դրսում մենք չենք երևում։ Մեծ մասը ժողովրդի չգիտեն, թե սա որտեղից է միանում, ինչ ձևով է միանում, ինչ աշխատանքներ է տարվում։ Այս սենյակը, որտեղ որ հիմա գտնվում ենք, մուտք ամեն մարդու չի կարելի։ Շատ մեծ պարտավորվածություն ու պատասխանատվություն է ու միանշանակ հպարտություն է, որովհետև Հանրապետության հրապարակն է, Հանրապետության հրապարակի շատրվաններն է, Հանրապետության դեմքն է, աշխատում ենք անենք նենց, որ շատրվանները աշխատեն լավ, կարգին, որպեսզի ժողովուրդը դրսում վայելեն այդ ամբողջ տեսարանը։ Չել խորանի լավ կլինի։ Ես դեռ 5 տարի եմ ապրում։ 5 տարի ամեն ամառ լողանում եմ։ Այսօր մի 5 ժամ լողացել եմ։ Դե երևի ստեր մի հատ բան մեզ բան լինեն, որ սխան գնենք մեջը։ Անկերները վիախ աղբները սա հավաքվում ենք հովանում։ Լողի մրցույթով ավելի շուտ գնա ես մատից եմ պատ։ Կա որ ես մաղթում, կա որ իմ ընկերներն են հաղթում։ Նավագույնը բոլորը, թողնի ուժեղանում են։